Ֆորտունայի եթերում լրատվության ժամը, ես Անահիտ Կարապետյանը, բարև ձեզ։ Արդեն երկու օր է Հանրապետությունում ձյուն է տեղում գլխավոր խորհուրդն, այս օրերին լսում են վարորդները, անհրաժեշտ է երթևեկել բացառապես ձմեռային անվադողերով, և որ ամենակարևորն է, ինչ որ տեղ մեկնելուց առաջ 911-ից տեղեկանալ ճանապարհների վիճակի մասին։ Այսօր ստեղծված իրավիճակի մանրամասները Վաչե Մատինյանի տեսանյութում։ Հարգելի հեռուստադիտողներ, մենք գտնվում ենք Լոռու մարզային փրկարարական վարչության ճգնաժամային կառավարման կենտրոնում։ Վերջին օրերին մարզում գրանցված արտակարգ դեպքերի մասին կզրուցենք 911 օպերատոր Անի Հարությունյանի հետ։ Բարև ձեզ, ներկայացնեք վերջին օրերին ինչ դեպքեր են գրանցվել մարզում և կապված եղանակի հետ, ինչպիսի հազանգեր եք ստացվել և ճանապարհներն ինչպիսին են մարզում։ Բարև ձեզ, վերջին մի քանի ժամվա ընթացքում ճգնաժամային կառավարման կենտրոնում ստացվել է մոտ 200 հեռախոսազանգ, դրանց մեծամասնությունը պայմանավորված է եղանակային կանխատեսումների վերաբերյալ տեղեկատվության իմացմամբ և ճանապարհների երթևեկության առնչությամբ։ Պետք է նշեմ, որ ճանապարհները այս պահի դրությամբ անցանելի են, Լոռու մարզային փրկարարական վարչության պետ Հրաչ Անտոնյանը շրջել է ամբողջ մարզի տարածքով, հետազոտել է ճանապարհները և փաստել է, որ միջհամայնքային բոլոր ճանապարհները անցանելի են։ Առավոտյան խնդիր ենք ունեցել Սպիտակի ոլորաններում, բայց ճանշենի աշխատակիցները իրականացրել են մաքրման աշխատանքներ, ինչի արդյունքում այնևս անցանելի է դարձել։ Եղանակային կանխատեսումների մասով կարող եմ նշել, որ տեղումները շանակվելու են այսօր և վաղը, 5-7 օրվանից սկսած տեղումները կդադարեն, ջերմաստիճանը կբարձրանա։ Իսկ ինչ կապված է Լարսի անցակետի հետ, ինչ տեղեկատվություն ունեք։ Այս պայմանությամբ կարող եմ նշել, որ Լարսի անցակետը բաց է մարտատար ավտոմեքենաների համար անվաշխտանի եկի Արման Պարագայում, բեռնատարների համար օրվա երկրորդ կեսին բաց է, իսկ ներկապայն կրկին փակ է։ Շնորհակալություն։ Հիշեցնեմ իմ զրուցակիցներ Անի Հարությունյանը, 911 օրագրի համար այսօր այսքանը։ Վանաձորի Ստեփանավանի, Սպիտակի, Ապարանի, Սևանի, Գավառի, Դիլիջանի և Գորիսի տարածաշրջաններում շարունակվում են տեղումները ձյան տեսքով։ Ճանապարհաշինարարները նշված հատվածում կատարում են աղով, ավազով մշակման և մաքրման աշխատանքներ։ Այս մասին տեղեկացնում է Հայաստանի տրանսպորտի, կապի և տեղեկատվական տեխնոլոգիաների նախարարությունը։ Ինչ վերաբերում է Լարսի անցակետին, ապա Վրաստանի արտակարգ իրավիճակների դեպարտամենտի ստացված տեղեկության համաձայն Լարսի անցակետը բաց է մարտատար ավտոմեքենաների համար անվաշխտաների կիրառման դեպքում, իսկ բեռնատարների համար անցակետը փակ է, իրականացվում են մաքրման աշխատանքներ։ Տեղումների հետևանքով այսօր առավոտյան Վանաձոր Ստեփանավան, Վանաձոր Սպիտակ, Երևան ավտոճանապարհները դժվար անցանելի էին և առկա էր մեր կասառույց։ Լոռու մարզային փրկարարական վարչությունից հայտնում են, որ այս պահի դրությամբ մարզի բոլոր ավտոճանապարհներն անցանելի են։ Այն հիդրոմետից էլ տեղեկացնում են, որ եղանակը անփոփոխ կմնա մինչև հոկտեմբերի 20-ը։ Մինչ այդ շրջանների մեծ մասում սպասվում են տեղումներ լեռնային գոտիներում՝ Լոռու, Տավուշի, Սյունիքի և Արցախի նախալեռնային հատվածներում ձյուն։ Ուստի խորհուրդ է տրվում երթևեկել բացառապես ձմեռային անվադողերով։ Օդի ջերմաստիճանը 19-ին նայապես չի փոխվի, գիշերը սպասվում է մինչև -5, իսկ ցերեկը +6 աստիճան։ Հոկտեմբերի 20-ից 22-ը օդի ջերմաստիճանը կբարձրանա 4-ից 6 աստիճանով։ Վաչե Մատինյան, Մոլորակ։ Քննարկման հարթակում է մարզերի 2017-2025 թվականների զարգացման ծրագիրը։ Լոռու մարզպետանում տեղի ունեցած հանդիպման նպատակն էր ստեղծել աշխատանքային խումբ, որը կբացահայտի առաջի կատարիների առաջնահերթությունները։ Մարզերի 2017-2025 թվականների ռազմավարությունների մշակման աշխատանքների մասով Լոռու մարզպետանում հրավիրվել էր առաջին աշխատանքային հանդիպում, քննարկումը, որին ներկա են մարզպետանի ստորաբաժանումների ոլորտային պատասխանատուներ։ Պետք է մշակել Լոռու մարզի 2017-2025 թվականների ռազմավարական զարգացման ծրագիր և այդ աշխատանքներում նախատեսում է ներգրավել ոլորտային մասնագետների, ինչպես մարզպետանի աշխատակազմից, այնպես էլ հասարակական կազմակերպություններից և շահագրգիռ այլ կառույցներից։ Իր խոսքում հանդիպման նպատակը ներկայացնելով նշեց փոխմարզպետ Հովհաննես Թադևոսյանը։ Մենք որպես ներգրավենք և ամենից մեր ոլորտի ուշային պետական նաև հասարակական կառույցներին ևս ներգրավենք աշխատանքը։ Մշակման գործընթացներում մարզպետանի աշխատակազմերի պարտականություններից խոսեց մարզպետանի զարգացման ծրագրերի և վերլուծության բաժնի պետ Հասմիկ Մկրտչյանը։ Մկրտչյանի խոսքով մինչև հոկտեմբերի 20-ը նշված աշխատանքն իրականացնելու նպատակով անհրաժեշտ է ձևավորել աշխատանքային խումբ, որը կկազմի մարզի զարգացման տեսլականը այս գործընթացում։ Մենք պետք է ձևավորենք աշխատանքային խումբ, այսօրվա նպատակը հիմնականում ստորաբաժանման ղեկավարներին առաջարկել ներկայացնելու թե քննարկումներ, որոնք կաշխատեն մեր աշխատանքային խմբում։
Այսպիսով առաջին հանդիպում քննարկմանը հնչեցին բազմաթիվ առաջարկներ, ինչպես ոլորտների ուղղությունների, այնպես էլ այլ ոլորտներում հնարավոր զարգացումների մասով։ Քաղաքաշինության վարչության պետն օրինակ առաջարկեց նախուղություններին ծանոթանալ, որից էլ կբխեն աշխատանքային խմբում ընդգրկվող մարդկանց անհրաժեշտությունը։ Սամվել Լամբարյանը կիսեց Արմեն Ջանազյանի կարծիքը։ Մարզի խորհրդականն էլ մարզում հնարավոր զարգացող ուղիների տեսլականին անդրադարձավ, որն սկսվում է IT ոլորտով, հասնում մինչև գյուղատնտեսություն ու զբոսաշրջության զարգացման ուղիներ։ Այսօր ըստիս պետք է լինի հետևյալ թիրախային ուղղվածությունները մինչև 25 թվականը։ Դուք գիտեք, որ մեր տեխնոկենտրոնը միայն վերջի 6-7 ամսում 900 ծրագրավորով է պատրաստի։ Ուզում եմ ծրագրավորը մի բան ասեմ, հայ ռուսական ֆորումն էր։ Այսօր Երևանում 15,000 ծրագրավորողներ բերել են 9 ամսվա մեջ $575 միլիոն աշխատելով ամերիկական ֆիրմաների վրա։ Իհարկե, սա որպես էժան աշխատուժ, եթե դա արվել ամերիկացի ծրագրավորողների համար, այդ թիվը կլինի 10-20 անգամ։ Գոնե նախնական ուղությունները մեր ռազմավարության մարզի իմանանք ինչն է, ուղղությունը մի փոքր ճիշտ է։ Դրանք իրատեսական են այնքանով, որ մենք մարզում անընդհատ մեր աշխատանքային խորհրդակցությունների ժամանակ անընդհատ խոսում ենք այդ ոլորտների մասին, բայց արդյոք դրանք այն ոլորտներն են, որոնք պետք եւ համապատասխանում են ազգային առաջնահերթություններին։ Մենք պետք է այդ ուղություններից ընտրենք մեր համար ավելի գերակա եւ առաջնահերթ ուղությունները։ Մենք չենք կարող հիմա խոսել բոլոր ուղությունների մասին, այլ պետք է ընտրենք այն հիմնականները, որոնց մասին պետք է մտածենք եւ խոսենք։ Հանդիպմանը հնչեցին նաեւ այլ տեսակետներ, որոնք եւս կքննարկվեն։ Անետ Կապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Կառավարությունը Լոռու մարզի գյուղատնտեսներից ակնկալում է ետ ստանալ իր պարտքերը մաչելի գներով, հացահատիկի սերմացում, պարտանյութն ու դիզվառելիքը իրենց արդյունքը տվեցին, ժամանակն է փոխհատուցել։ Պարտքերի հետքերով հաջորդ տասանյութում։ Պետական աջակցությամբ գյուղացիներին տրամադրված պարտանյութի եւ դիզվառելիքի պարտքեր մարզը դեռ ունի, կան համայնքներ, որտեղ այս պարտքը պետության հանդեպ դեռ մարված չէ։ Հենց այս թեմայով խորհրդակցություն էր հրավիրվել Լոռու մարզպետանում, որը վարում էր փոխմարզպետ Հովհանես Թաթևոսյանը։ Հանդիպմանը ներկա են մարզպետանի ստորաբաժանումների պատասխանատուներ եւ համայնքի ղեկավարներ։ Մի քանիսը դժվարացել են դեռևս ճարեն այդ պարտքերը։ Մենք ստացել ենք վարչապետ Հայաստանի Հանրապետության վարչապետի հանձնարարականը 7-րդ ժամկետում անդրադառնալ եւ ներկայացնել հաշվետվություն, որտեղ ինչպես են այսօր գործերը ընթանում, խորհրդակցությունը դիմաց էր դրան, մարզի համայնքի ղեկավարներին տրվեցին հստակցություններ եւ հանձնարարականներ, որպեսզի սամավար ժամկետում կատարեն աշխատանքները, համապատասխան աշխատանքներ տանեն գյուղացիների հետ, ֆերմերների հետ, ովքեր որ վերցրել են այդ ապրանքները եւ գոյացել են որոշակի պարտքեր, որպեսզի սահմանված ժամկետում լուծեն այդ խնդիրները։ Ազոտական պարտանյութի կտրվածքով 9 համայնքում կան չմարված պարտքեր, իսկ ծորենի համար վճարվող պարտքի վերջնաժամկետը հոկտեմբերի 20-ն է։ Խորհրդակցությունը մի քիչ նախազգուշական բնույթ էր կրում, որպեսզի այդ սահմանված ժամկետը չանցնեն։ Կարծում եմ, որ ծորենի մասով են կարող են խոսել ամսի 20-ից հետո, դրանք էլ շատ չեն, բայց հանրականը եւ Լոռու մարզի կոմիտեի այնպես է տրված, որպեսզի սահմանված ժամկետում անպայման կատարվեն բոլոր հանրակցությունները։ Անետ Կապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Անկախության 25-ամյակի նվիրված միջոցառում Վանաձորի 24-րդ դպրոցում մանրամասները տեսանյութում են։ Հայաստանի անկախության 25-ամյակին նվիրված միջոցառում իրականացվեց Վանաձորի Գևորգ Շահոշի անվան միջնակարգ դպրոցում։ Անկախության կապակցությամբ հերոսների անուններով դպրոցի 8 անվանակոչված դասարանների աշակերտները ուսուցչական կազմի եւ տնօրինության հետ համատեղ հյուրերին, զինվորականներին, ծնողներին եւ աշակերտներին ներկայացրեցին հայոց պետության 25 տարվա պատմությունը եւ Արցախյան պատերազմից մինչեւ քառորդյա պատերազմ անցած ճանապարհը։
Հայաստանի Հանրապետության նոր ներկայաց դարձ միջոցառման մեկնարկը, որից հետո մասնակից դասարանների աշակերտները ասմունքի, երգի ու պարի միջոցով ներկայացրեցին հայոց պատմությունը։ Ծնողի օրհնանքի նման, երբ ամեն առավոտ մենք սկսում ենք մեր օրը ու ծնունդ ենք տալիս մեր մտքին ու մեր գործին։ Տոնդ, շնորհավոր, Հայաստան! Երում ասպետը առանձնատու ուշադրություն է բացնում ռազմահինասիրական դաստիարակության ընթացքը մեր մարզի հանրակրթական դպրոցներում և իհարկե ես իմ կողմնակցությունն եմ հայտնում, համոզված եմ, որ T24 դպրոցում այն ամուր հիմքերի վրա է դրված։ Միջոցառման ընթացքում դպրոցի զինղեկի հրամանով աշակերտները կատարեցին տարբեր զորավարժություններ, զենքի քանդում և հավաքում, փամփշտակալի քանդում և հավաքում, հրաձգություն և այլն։ Երբ լուսաբացին թուրքը լեռն է սողում, մեր զիլ հարվածից աշխարհն է թնդում, ինչքան պետք լինի կգրվենք այսպես… Պաշա Մատինյան, Մոլորակ։ Մոլորակ լրատվականի գլխավոր թողարկումն այսպիսին էր, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս և մաղթում միայն հաջողություն։